ոքե բանությամբ մի ժամանակ պետության այս 20 տարիների պատմության համար Տահմանը բացելու մասին ես մի համեմատություն այն ինչ որ տեղի ունենում աշխարհում իսկ աշխարհությունը մի քանի խոսքով նկարագրենք համասեի Ով ասեք քաղաքականությամբ զբաղվում է, ով ասեք գուշակություններ անում է, բաժանում են ընտրությունները, ապագա ազգային ժողովը, ով քանի տոկոս կստանա, ով ինչ կանի, ով կհայտնվի ազգային ժողովում եւ այլ, առանց հարցնելու ընտրողի կարծիքը, այդպիսի գուշակություն անել քաղաքական այս լարված իրավիճակում, սա ինձ թվում է կանի միայն քաղաքական կույրը կամ քաղաքական ավանտյուրիստը.